մենք կիսել ենք գները։ Այսուհետ բաժանորդագրվեք կես գնով։ Առողջապահական համակարգում լարվածությունը թուլանում է վարչապետ Փաշինյանի հանդիպումը գործարարների հետ։ Հայաստանի Հանրապետությունում վարակակիրների թիվը ավելացել է 439-ով, հրապարակվել է վերջին վիճակագրությունը։ Հայ-ադրբեջանական սահմանին պահպանվում է հարաբերական անդորը, ծախողվել է հակառակորդի հերթական սադրանքը։ Երկրի անվտանգության ուղղված սպառնալիքների մասին հարցազրույց անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի հետ։ Ձեզ կրտուկ Լոս Անջելեսի հայերի և ադրբեջանցիների միջև, ըստ NBC-ի հերմշտոցի ժամանակ մեկ ոստիկան է վիրավորվել։ Սահմանադրական փոփոխությունները մտնում են ուժի մեջ, ազգային ժողովի նախագահը ստորագրել է խորհրդարանի ընդունած օրենքները։ Որ գործոններն են անդրադարձել հավաքագրումների վրա, պեկ նախագահը ամփոփել է առաջին կիսամյակի արդյունքները։ Բողոքի ակցիա խորհրդարանական քննարկմանը զուգահեռ, ինչպես լուծել բարձր բալերով բուրջ ընդունված դիմորդների խնդիրը։ Սևանի խնդիրը կանաչապատումից մինչև ձկնապաշարներ, բնապահպան պաշտոնյաների հանդիպումը լրագրողների հետ։ Հորիզոնը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը այսօր ասել է, որ մտնում ենք կորոնավիրուսի ճգնաժամի հաղթահարման փուլ, եթե իհարկե պահպանվեն անհրաժեշտ կանոնները։ Նրա խոսքով կորոնավիրուսի հետ կապված իրավիճակը շարունակում է մնալ լարված, բայց տեսանելի է, որ առողջապահական համակարգի վրա ծանրաբեռնվածությունը թուլանում է։ Այս մասին վարչապետը խոսել է Հայաստանի արդյունաբերողների և գործարարների միության անդամների հետ քննարկման ժամանակ։ Կորոնավիրուսի համավարակի առաջին օրերից, ինչպես բազմաթիվ երկրների, այնպես էլ մեզ համար շատ դժվար ընտրություն է եղել ամենօրյա։ Կշերքի մի նժարին եղել է առողջապահական առաջնահերթությունը, մյուս նժարին տնտեսական առաջնահերթությունը, և այն փաստը, որ ապրիլին մենք շուրջ 70,000 կրճատված աշխատատեղ ունեցանք, մեզ համար ազդակ էր, որ պետք է որոշակի ավելի հավասարակշռված լինի մեր քաղաքականությունը առողջապահական և տնտեսական նժարների միջև, և ըստ էության մենք որոշում կայացրեցինք համաճարակային իրավիճակի հետ համեմատ գուցե ոչ լիարժեք տրամաբանությամբ առաջնորդվել և սկսեցին որոշակի տնտեսական գործունեության հնարավորություններ ընդլայնել, և այդ առումով ուրախ եմ արձանագրել, որ մենք արդեն մայիսին ունեցանք կրճատված աշխատատեղերի մեծ մասի վերականգնումը, և երեք մենք ամփոփել ենք նաև հունիսի տվյալները, և կարող եմ արձանագրել, որ այդ միտումը շարունակվում է, և նույնիսկ մենք չնայած կարիք ունենք վերլուծելու և հասկանալու մեր ձեռքի տակ եղած վիճակագրությունը, որը վկայում է, որ 2020 թվականի հունիսին մենք 2019 թվականի հունիսի համեմատությամբ ավելի շատ աշխատատեղեր ունենք, և ընդ որում ավելի մեծ աշխատավարձային ֆոնդով և ավելի մեծ միջին աշխատավարձով։ Այստեղ մենք իհարկե փորձում ենք վերլուծել, թե ինչի հետ է կապված սա, շատ հնարավոր է, որ սա ինչ-որ մասով կապված է ստվերի կրճատման մեր քաղաքականության հետ, բայց այնուամենայնիվ թվերը կան, առկա են, ընդ որում սա պետական եկամուտների կոմիտեի տվյալներն են, և այս տվյալները հաստատված են ոչ միայն կոնկրետ հարկային հաշվետվություններով, այլև այս բոլոր աշխատատեղերի համար համապատասխանաբար վճարված է աշխատավարձ և ներկայացված է եկամտային հարկի հաշվետվություն։ Ինչ վերաբերում է կորոնավիրուսի հետ կապված իրավիճակին, պետք է արձանագրել, որ այն ընդհանուր առմամբ շարունակում է մնալ լարված, բայց մյուս կողմից մենք տեսնում ենք, որ
առողջապահական համակարգի վրա ծանրաբեռնվածությունը թուլանում է եւ ըստ էության կարող ենք զգուշավոր գնահատական տալ, որ մենք մտնում ենք կորոնավիրուսի ճգնաժամի առողջապահական իմաստով ճգնաժամի հաղթահարման փուլ, եթե իհարկե մենք շարունակենք պահպանել այն համաճարակային կանոնները, որոնք սահմանված են։ Ինչու եմ ես սա ասում, որովհետև Հայաստանում շարունակվում է որոշակի շրջանակների կողմից քարոզվել համաճարակը ընդլայնելուն միտված գործողություններ, մասնավորապես դիմակների հետ կապված։ Ես համար ակնհայտ է, որ այս թուլացումը լարվածության առաջին հերթին դիմակների հետ կապված միջոցառման, ներդրման արդյունք է, ստեղ որևէ կասկած չկա։ Եվ եթե մենք հետևական այս պրոցեսը չշարունակենք, այդտեղ էլ որևէ կասկած չկա, որ մենք նորից կունենանք աճ թվերի, ընդ որում սա մեզ ցույց է տալիս նաև այլ երկրների օրինակը, եւ մենք տեսնում ենք, որ այն երկրները, ովքեր հետևական մինչև առնվազն վերջերս չէին մտցնում դիմակ կրելու պարտադիր պայման, հիմա հերթով կայացնում են այդ որոշումը, ստիպված։ Մենք էլ ենք ստիպված կայացրել, պարզ է, որ տհաճ է, այնքան էլ հաճելի չէ սեփական քաղաքացիներին պարտադրել, որ դիմակ կրեն, մեզ էլ բոլորիս հաճելի չէ, որ մենք նստած ենք դիմակներով, բայց իրավիճակից բխող քայլեր իհարկե պետք է ձեռնարկենք։ Ինչու եմ կորոնավիրուսի մասին այսքան խոսում, որովհետև շատ կարևոր է, որ այդ իրավիճակը վերջնականապես առնենք հսկողության տակ, որպեսզի լիարժեք անցնենք մեր տնտեսական օրակարգի քննարկմանը, որովհետև հիմա բոլոր հարցերը քննարկելիս ես ասացի երկու նժար կա, մյուսը մեկը առողջապահական, մյուսը տնտեսական, պետք է այդ նժարներից այս մեկի հարցը լուծել, համաճարակի, համավարակի հարցը լուծել եւ անցնել լիարժեք տնտեսության վերականգնման օրակարգին։ Հրապարակվել են վերջին մեկ օրվա տվյալները կորոնավիրուսի հետ կապված, այսպիսով ունենք կորոնավիրուսի 439 նոր վարակակիր, 560 հիվանդ առողջացել է։ Արձանագրվել է 16 մահ կորոնավիրուսից եւ 2 վարակակրի մահ այլ պատճառներից։ Իդեպ կորոնավիրուսից մահացածներից մեկը բուժաշխատող է, 59-ամյա Սիրանուշ Հարությունյանը աշխատել է Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնի պոլիկլինիկայում, որպես մանկաբույժ, սակայն այս օրերին ներգրավված չի եղել կորոնավիրուսային հիվանդության դեմ պայքարի աշխատանքներում եւ չի վարակվել աշխատանքի վայրում։ Նախորդ օրը կատարվել է 1718 թեստ, որից 1279-ը բացասական արդյունք։ Հայ-ադրբեջանական սահմանին հուլիսի 21-ի լույս 22-ի գիշերը, ինչպես նաև այսօր առավոտյան, պահպանվել է հարաբերական անդոր։ Հիշեցնեմ, որ 3 ժամը 22:30-ին անվաղ դիրքի ուղղությամբ հակառակորդի հատուկ նշանակության ստորաբաժանումը ձեռնարկել է հերթական հարձակումը։ Հայկական զինված ուժերի ստորաբաժանումը հետ է մղել հակառակորդի գրոհը, պատճառելով զգալի կորուստներ։ Հայկական կողմը կորուստներ չի ունեցել։ Գնահատականներ հայ-ադրբեջանական սահմանին տեղի ունեցող իրադարձություններին, սահմանային անվտանգություն եւ անվտանգության ուղղված սպառնալիքներ։ Այս եւ այլ հարցերի շուրջ Արամ Աբրահամյանը զրուցել է Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի հետ։ Դիտենք զրույցից մեկ հատված, իսկ հարցազրույցը ամբողջությամբ կարող եք դիտել shantnews.am կայքում։ Վերջերս դուք հրապարակել եք ազգային անվտանգության ռազմավարություն անունով ծրագիր, արդյոք վերջին ներադարձությունները կարող են շտկումներ մտցնել այդ ծրագրի մեջ։ Կարելի ասել, երբ որ հուլիսի 10-ին հրապարակվեց ռազմավարությունը, 2 օր հետո որպես փաստաթուղթ ինչ որ չափով նաև թեստ անցավ, այսինքն փորձեցինք հասկանալ արդյոք այնինչ մտքեր արտահայտված է այնտեղ, այնինչ մոտեցումներ արտահայտված է ամբողջովին իրականությունն է արտացոլում եւ իսկապես արտացոլում է, որտեւ ռազմավարության մեջ հստակ նշված է, որ Հայաստանի անվտանգության համար մեկ սպառնալիքը շարունակում է մնալ Ադրբեջանի հնարավոր ռազմական գործողությունները, բայց բացի դրանից Ադրբեջանի ռազմական գործողություններից բացի նաեւ մեզ համար սպառնալիք է Թուրքիայի վարքագիծը։ Եվ այս զարգացումները ցույց տվեցին, որ Թուրքիան շարունակում է իր ոչ բարի դրացական վարքագիծը Հայաստանի հանդեպ, բայց բացի դրանից նաև
Ադրբեջանին ինտենսիվ օգնություն է տրամադրում, որպեսզի Ադրբեջանը էլ ավելի ռազմական ճանապարհով հարցը լուծելու դիրքորոշում ունենա, եւ սա կարծում եմ, որ շատ լուրջ խնդիր է։ Իդեպ երկարաժամկետ տասնամյակի կտրվածքով Թուրքիան գնահատել է, Իսպանիան շատ դժվար կլինի մի շարք հանգամանքներ հաշվի առնելով, նույնիսկ կարող եմ ասել մեկ շաբաթ կամ 10 օրը մեծ դժվարություն է այլևս, որտեղ Թուրքիայի ներսում ավտորիտար ռեժիմի ուժեղացումը եւ ներքին խնդիրները տարբեր արտացոլում են ստանում, եւ այս առումով մենք շարունակում ենք պարբերաբար վերագնահատել, վերջին երբ այդպիսի վերագնահատում ենք կատարել վերջին զարգացումներից հետո, եւ սա շարունակական գործընթաց է, նույնիսկ ասեի ամենօրյա գործընթաց է, որը մեր ամբողջ կառավարման համակարգը կատարում է։ Ցանկանալի երկու բառով, տայիկ հայ-ադրբեջանական սահմանում տեղի ունեցած կամ կարելի ասել տեղի ունեցող իրադարձությունների, ուրեմն ձեր քաղաքական եւ ռազմաքաղաքական գուցե գնահատականը։ Ընդհանուր առմամբ դեռ մարտի նավթի գների անկումից հետո հստակ երևում էր, որ Ադրբեջանը շատ հավանական է, որ ռազմական պրովոկացիա կատարի Արցախի կամ Հայաստանի Հանրապետության սահմանին։ Ընդհանուր առմամբ Ադրբեջանը ռազմական պրովոկացիա է երկնում, եւ դրա համար բոլոր նախապատրաստական աշխատանքները վերջին 2-3 ամսվա ընթացքում կատարում էր։ Բնականաբար այդ բոլորը մեր ուշադրությունից չէր վրիպում, եւ գրեթե մեծ հստակությամբ մենք գնահատական էինք տվել, որ Ադրբեջանը գնալու է ռազմական պրովոկացիա, ինչը եւ կատարվեց։ Ադրբեջանը շարունակում է ցանկություն ունենալ եւ քաղաքական նպատակ ունենալ Լեռնային Ղարաբաղի խնդիրը ռազմական ճանապարհով լուծելու, բայց քանի որ հանդիպել է Հայաստան Հանրապետության զինված ուժերի դիմադրությանը եւ զախողել է իր ամբողջ օպերացիան, այդ իսկ պատճառով նաեւ ներքին անկայունություն ունենալով պարբերաբար փորձում են սահմանին լարել իրավիճակը, այդ բոլոր փորձերը ձախողման են մատվել եւ համոզված եմ հետագայում եւս ձախողում են ունենալու, որովհետեւ մեր ամբողջ կառավարման համակարգը եւ զինված ուժերը ուշի ուշով հետեւում են բոլոր գործընթացներին եւ Ադրբեջանի ռազմաքաղաքական վերնախավին, որը ցե հնարավորություն չեն տալու պրովոկացիայի միջոցով տարածաշրջանում անկայունություն մտցնել։ Մոսկվայի մեր բիզնեսի համար ստեղծած խնդիրները եւ հայության համախմբումը ոչ միայն Մոսկվայում, այլ նաեւ աշխարհի տարբեր կետերում ցույց տվեցին, որ մենք մեծ հնարավորություն ունենք, սփյուրքը մեր ուժեղ կողմերից մեկն է, եւ մենք կարող ենք համատեղ համահայկական արտաքին քաղաքականության եւ արտաքին քաղաքական օրակարգ ունենալով համատեղ մեծ խնդիրներ լուծել, եւ երբ այս ժողովրդը համախմբվում է, փորձը ցույց տվեց, որ նա անպարտելի է։ Լոս Անջելեսում ադրբեջանական ագրեսիան դատապարտող կոչերով ակցիան ծեսկրտուքով է ավարտվել։ Այնտեղ է ունեցել հայերի եւ ադրբեջանցիների միջև Լոս Անջելեսի ադրբեջանական հյուպատոսության առջև։ Ծեսկրտուքը սկսվել է այն ժամանակ, երբ ադրբեջանցիները հայ աղջիկների վրա են հարձակվել։ Դրանից հետո ադրբեջանցիները փախուստի են դիմել։ Հայաստանի նկատմամբ ադրբեջանական ագրեսիայի ֆոնին Հայաստանին աջակցող ակցիաների շարք է տեղի ունեցել Միացյալ Նահանգներում։ Նախ Վաշինգտոնում Ադրբեջանի դեսպանատան առջև հայերի ակցիայի մասնակիցները վանկարկել են «Արցախը մերն է, Ադրբեջան ագրեսոր» արտահայտությունները։ Ավելի ուշ երեկոյան արդեն Լոս Անջելեսում բողոքի ակցիա է տեղի ունեցել Ադրբեջանի դեսպանատան առջև։ Դրան մասնակցել են հազարավոր հայեր։ Մասնակիցները դատապարտել են ադրբեջանական ագրեսիան, կարգախոսներ հնչեցրել։ Ապա ակցիան ուղեկցվել է հայկական երկու պարով։ Ակցիայի մասնակիցներին միացել է նաև Անդրեն ու երգել հանրահայտ «Սարի աղջիկը»։ Այն երգը, որը թուրքերն ու ադրբեջանցիները մեկ անգամ չէ որ փորձել են յուրացնել։ Բաց
Հյուպատոսարանի դիմաց ոչ միայն հայերի, այլև ադրբեջանցիների առանձին ակցիա է տեղի ունեցել։ Դա է պատճառը, որ ոստիկանությունը հենց ակցիայի մեկնարկից առաջ ուժեղացրել է հսկողությունը, հնարավոր ընդհարումները կանխելու համար։ Բանն այն է, որ երկու կողմերի մասնակիցները շատ մոտ են եղել և փոխադարձ մեղադրանքներ հնչեցրել։ Ավելի ուշ, սակայն, ընդհարումից խուսափել չի ստացվել։ Ամեն սկսվել է նրանից, որ տարածքից հեռանալիս ադրբեջանցիները հարձակվել են հայ աղջիկների վրա։ Հայ երիտասարդները ճեղքել են ոստիկանական պատն ու ծեծ կրտուք է սկսվել։ Տեղի ունեցածին անդրադարձել է ամերիկյան NBC-ին, ըստ հաղորդագրությունների մեկ ոստիկան է վնասվել, իսկ ադրբեջանցիներից ոմանք հիվանդանոցում են հայտնվել։ Քրիստիանա Գուլյան, Հորիզոն։ Շարունակում ենք թողարկումը։ Ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը այսօր ստորագրել է հունիսի 30-ին խորհրդարանի ընդունած սահմանադրական դատարանի մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին օրենքը։ Այն այսօր կմտնի ուժի մեջ և առաջիկայում կդրվեն սահմանադրական դատարանի 3 նոր դատավորներ։ Հիշեցնեմ, որ ընդդրական այս փոփոխությունով պաշտոնային կնարվել սահմանադրական դատարանի այն անդամները, որոնց գործունեության ընդհանուր ժամկետը կազմել է 12 տարի։ Հիշեցնեմ նաև, որ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը չեր ստորագրել օրենքը, բայց նաև չեր ուղարկել սահմանադրական դատարանի քննարկմանը։ Ուստի օրենքի ուժով համապատասխան ժամկետը լրանալուց հետո այն ստորագրել է ազգային ժողովի նախագահը։ Պետական եկամուտների կոմիտեի նախագահ Էդվարդ Հովանեսյանը ներկայացրել է 2020 թվականի առաջին կիսամյակի հարկային հավաքագրումները։ Էդվարդ Հովանեսյանը համեմատել է 2019 և 2020 թվականների համադրելի տվյալները և նշել այն գործոնները, որոնք անդրադարձել են այս տարվա կիսամյակային հավաքագրումների վրա։ Սկզբանե պետական բյուջեի մասին օրենքով 2020 թվականի առաջին կիսամյակի համար նախատեսված էր հարկային հավաքագրումների այլ ցուցանիշ, որը սակայն համավարակի տարածման պայմաններում Կառավարության կոմից փոփոխության ենթարկվեց։ Գնահատելով համադրելի ցուցանիշները, Կառավարության կոմից սահմանվեց առաջին կիսամյակի համար 680.3 միլիարդ դրամ հարկային եկամուտների հավաքագրման ցուցանիշ, որը պետական եկամուտների կոմիտեի կողմից ամբողջությամբ ապահովվել է։ Մի փոքր մանրամասնեմ և համեմատական տանեմ 2019 թվականի հետ։ 680.3 միլիարդ հարկային հավաքագրումներից հարկերի և պետական տուրքերի մասով հավաքագրումների ծավալը կազմել է 622.2 միլիարդ դրամ։ Նույն ցուցանիշը 2019 թվականին կազմել է 602.8 միլիարդ դրամ։ Այսինքն 2020 թվականի առաջին կիսամյակում հարկերի և պետական տուրքերի գծով ավել գումար է հավաքագրվել 19.4 միլիարդ դրամ։ Ինչ վերաբերում է մաքսային գծով մաքսային մարմինների կոմից կատարված հավաքագրումներին մուտքերին, ապա 2019 թվականին այդ ցուցանիշը կազմել է 160.4 միլիարդ դրամ, որը 20 թվականին արդեն դարձել է 123.4 միլիարդ դրամ, ուղիղ 37 միլիարդ դրամով պակաս։ Սա պայմանավորված է հիմնականում ավտոտրանսպորտային միջոցների ներկրմամբ ծավալների բարձր տեմպով 2019 թվականին, ինչպես գիտենք, մասնավորապես պատկերն ավելի ամբողջական հասկանալու համար պետք է շեշտադրել, որ տրանսպորտային միջոցների ներկրման գծով մաքսային վճարների մուտքերը 2019 թվականին կազմել է մոտ 25 միլիարդ դրամ, ինչը արդեն այս տարի բնականաբար մենք չենք ունեցել։ Այս կտրվածքով պետք է նշել, որ համեմատական ցուցանիշների մեջ 2019 թվականի առաջին կիսամյակում հավաքագրվել է 712.8 միլիարդ դրամ հարկային եկամուտներ, ինչը 32.5 միլիարդ դրամով ավել է 2020 թվականից։ Սակայն այստեղ պատկերն ավելի խորը հասկանալու համար պետք է նշեմ մի քանի ցուցանիշներ, որոնք էական ազդեցություն են ունեցել հավաքագրումների վրա։ Նախ 2020 թվականի հունիս ամսին շահութարկի մասին օրենքում տեղի ունեցած փոփոխություններով պայմանավորված 20 թվականի երկրորդ եռամսյակի շահութարկի գումարը զիջվեց տնտեսությանը, որը կազմում էր մոտ 32 միլիարդ դրամ։ Բացի այդ, 2020 թվականի առաջին կիսամյակում ավելացված արժեքի հարկի և հիպոթեքային
վարկերի սպասարկման գծով եկամտահարկի սպասարկման տոկոսների վերադարձների մասով ավելի շատ գումար է վերադարձվել, քան 2019 թվականի ընթացքում. 20 թվականին կազմելով 65.3 միլիարդ դրամ, ինչը 19 թվականին արդեն դարձել է եղել է 50.4 միլիարդ դրամ։ Այս տարբերությամբ նաև պայմանավորված ընդհանուր ցուցանիշների պատկերը ընդհանուր առմամբ պակաս է 17.6 միլիարդ դրամից։ Սակայն այս ցուցանիշները, ինչպես նաև կորոնավիրուսային համավարակի տարածմամբ պայմանավորված տնտեսության ակնհայտ ակնման ազդեցությունը իր հետևանքները թողել բնականաբար հարկային եկամուտների հավաքագրման պրոցեսում։ Իհարկե, պետական բյուջեի կատարողականից դեռևս նվազեցված չէ շահութարկի կանխավճարի ինստիտուտի վերացման, այլ ընտրանքային եղանակի ընտրության հետևանքով տնտեսությանը զիջված շահութարկի գումարի ազդեցությունը, որը դեռ ապագայում հնարավոր է վերանայվի։ Ներկայումս կառավարության կողմից հաստատված ծրագրով, փոփոխված եւ հաստատված ծրագրով ընթացիկ տարվա հարկային եկամուտների հավաքագրման գործընթացը ընդհանուր առմամբ վերահսկելի է։ Մենք ավելի կարևորել եւ թիրախավորել ենք ստվերի դեմ պայքարը, ուժեղացրել հարկային հսկողությունը եւ հասցեական թիրախավորված վարչարարությունը այն հարկվճարողների նկատմամբ, որոնք գտնվում են ռիսկային դաշտում։ Հաշվի առնելով 2020 թվականի առաջի ամիսների ընթացքում տնտեսության կողմից արձանագրված տեմպերի բավականին բարձր ցուցանիշը, մասնավորապես հունվար-փետրվար ամիսներին մենք ունեցել ենք տնտեսության աճի 9-ից ավելի տոկոսային նիշի աճ, և ես հակված եմ գնահատելու, որ տարվա ավելի ակտիվ ամիսներին սեզոնայինության պայմանավորված տնտեսության աճի տեմպերը ավելի բարձր ցուցանիշ կարձանագրեին, և այդ կտրվածքով իմ գնահատմամբ մենք 2020 թվականի առաջի կիսամյակում կունենայինք մոտ 40-ից 50 միլիարդ դրամի գերակատարում, այո։ Իսկ ինչ վերաբերում է ընդհանուր առմամբ կատարողականի գնահատականին, ապա կառավարության կողմից, ինչպես նշեցի, առաջի կիսամյակի համար սահմանված 680.3 միլիարդ դրամի սահմանային ցուցանիշը պետական եկամուտների կողմից ապահովվել է, և այդ կտրվածքով մենք չունենք թերակատարում։ Մշտական բնակության համար Հայաստան տեղափոխվող անձինք այսուհետ կարող են օգտվել անձնական օգտագործման ապրանքները առանց մաքսային վճարների ներմուծելու հնարավորությունից։ Պետական եկամուտների կոմիտեն հրապարակել է գործընթացի վերաբերյալ բացատրական տեսաուղացույց։ Արտոնությունը վերաբերում է միայն օգտագործված ապրանքներին, որոնք չպետք է գերազանցեն կոնկրետ չափականակը։ Տվյալ արտոնությունից օգտվելու համար պետք է նախ ստանալ Հայաստանի Հանրապետությունում մշտական բնակության տեղափոխման փաստի ճանաչումը հաստատող փաստաթուղթ։ Այսօր ազգային ժողովում քննարկվել է բուհեր չընդունված դիմորդների հարցը։ Քննարկվել են խնդրիլուծման տարբերակներ, որոնք պետք է փոխանցվեն նախարարին, իսկ մինչ քննարկումը ազգային ժողովի դիմաց բողոքի ակցիա են անցկացրել դիմորդները եւ նրանց հարազատները։ Եղվարդի թիվ 1 ավագ դպրոցի շրջանավարտ Հայկ Բադալյանը դիմել է իրավագիտության ընդունվել հնագիտության ֆակուլտետ։ Բավական բարձր 15.75 հարյուրորդական բալով ամենավերջին 10-րդ հայտով է ընդունվել։ Նրա կարգավիճակում հայտնվել են շատ ավելի բարձր միավորներ հավաքած շրջանավարտներ, իսկ բավարար միավորներ հավաքած դիմորդների չաթերն էլ որևէ բաժին չեն ընդունվել։ Ասել են, որ գերակայությունը լինելու է առաջին հայտով, բայց չեն ասել, որ առաջին հայտով, եթե դու չես նստում, հնարավոր է ամենաբարձր օրինակի համար նույնիսկ 18.75 ստանաս, դու ոչ մի հայտով չընդունվես։ 739 հոգի հավաքել են բավարար գնահատական եւ չեն ընդունվել ոչ մի տեղ։ Հավաքելա 18.50, ոչ մի տեղ չի անցել։ Ասենք նշելա 2 բաժին, ոչ որ մեր նախարարն ասում էր 10 բաժին նշում եք, այնքան որ մեկ անցեք չէ, իմ երեխեն կոնկրետ 2 բաժինը նշել, առաջինով դուրս է մնացա իրավագիտությունից։ Միջազգայինը չի անցել 18.50-ով, բայց այնտեղ մարդիկ անցել են 11 բալով։ Երեխաների 80%-ը չի պատկերացրել, որ դիտենց պետք է 7.5-ով ընդունվի, ինքը 18-ով, 17-ով, 16-ով չընդունվի։ 3 գնահատման եւ թեստավորման կենտրոնի այնուհետ ազգային ժողովի դիմաց այսօր կրկին օրենսդիրի մոտ բարձր միավորներ հավաքած դիմորդներն ու նրանց ծնողները չեն դադարում համապատասխան մարմիններից պահանջել իրավիճակին լուծում տալ։ Մարդու իրավունքների պաշտպանի հետ հանդիպումից հետո էլ դարձյալ կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարություն ինչը պատրաստվում անել նախարարությունը այսօր խորհրդարանի գիտության, կրթության, մշակույթի, սպորտի ու սփյուռքի հարցերով մշտական հանձնաժողովում հարցը քննարկվեց կառավարության ներկայացուցիչների հետ։ 2 ժամից ավելի տևած փակ քննարկումից հետո լրագրողների հետ զրույցում նախարարության ներկայացուցիչը ներկայացրեց միակ առաջարկությունը, որից կարող են օգտվել դիմորդները։
Խնդիրը հետևյալն է. Կա այս տարի ընդունելության տեղերը հատկացնելիս, թե բարձրագույն ուսումնական հաստատությունները, եթե որ քննարկում ենք, իրենց կողմից առաջարկվել է, որպես այն թվականակը ֆիքսվի, որը որ կարող է տվյալ բարձրագույն ուսումնական հաստատությունը տվյալ մասնագիտությամբ կարողանա կազմակերպել իր կրթությունը։ Հիմա, այսինքն, բոլոր մասնագիտությունները, այն հիմնական, որոնք որ դիմորդները ստացել են դրական և ասենք դուրս են մնացել, այդ իրենց նշած դիմում հայտերով լրացվել է։ Հիմա այս փուլում այս երեք օրվա ընթացքում դիմորդները ունեն հնարավորություն, որպեսզի հարակից մասնագիտություններով իրենք կարողանան, այսինքն այն առարկան, որը որ հանձնել են, իրենք մասնակցեն նոր մրցույթի։ Ամփոփումը մենք կանենք ամսի 25-ին։ Նոր երկրորդ փուլի արդյունքներով արդեն կտեսնենք մենք ինչ պատկեր ունենք։ Ըստ Ռոբերտ Սուքյասյանի, խնդիրը միայն մի քանի մասնագիտությունների է վերաբերում, մասնավորապես իրավագիտության, օտար լեզուների և այլն։ Բոլոր առումներով հարցը քննարկել են օրենսդրի ներկայացուցիչների հետ։ Եղել են տարբեր առաջարկներ, այդ թվում թափուր տեղերի, նոր տեղեր ավելացնելու, կարգը փոխելու և այլն։ Ըստ Նասիբյանի, բոլորը կներկայացնեն կառավարություն, բայց առայժմ դիմորդներին որևէ բան չի կարող խոստանալ։ Եթե ինքը իր երեխան 15 միավոր է ստացել, կա, մենք ընդունել ենք, 15 միավոր է ստացել, բայց ոչ մի տեղ չի ընդունվել, այսինքն գոնե մի տեղ ընդունվի, դրան ինչ պատասխան տամ ես, գոնե մի տեղ ընդունվել են, ես ինչ պատասխան տամ։ Ինքը հնարավորություն ունի հիմա ունի, չէ, այդ հնարավորությունը տրված է, լրացուցիչ չի, թափուր տեղեր ունենք, թափուր տեղերի մրցույթին կարող է միավորը նորից օգտագործել, որևէ խնդիր չկա, այդ թափուր տեղերի մրցույթը լրացուցիչ մրցույթ միշտ էլ եղել է։ Իսկ ծնողների այն դիտարկմանը, որ նախարարի հետ ցանկացել են հանդիպել, բայց հստակ պարզաբանում կամ աջակցություն չեն ստացել, նախարարության ներկայացուցիչը վստահեցրեց, որ չի եղել որևէ դիմորդ, որը պատշաճ պարզաբանում և խորհրդատվություն ստացած չլինի։ Վարդուհի Արզումանյան, Էդվարդ Մինասյան, Հորիզոն։ Սևանալիչն այս տարի ևս ծաղկել է, շրջակա միջավայրի նախարարության ներկայացուցիչները այսօր անդրադարձել են խնդրին, պարզաբանելով, թե ինչու իրավիճակ այդպես էլ դրական լուծում չի ստանում։ Սևանա լճում սկսված 2018 թվականից սկսված ծախման պրոցեսները շարունակվում են։ Իրականում ամեն բան ոչ թե 2018 թվականին, այլ 2017-ին է սկսվել։ 3 տարի առաջ օգոստոսին Սևանա լճը ծաղկեց, համեմատաբար փոքր ծավալներով։ 2018-ին օգոստոսը հուլիս դարձավ, ծավալներն ու աղմուկն էլ ավելի մեծ, անգամ հոտաշ ջուրն էին ասուլիսներին բերում, հիմա էլի Սևանի ջուրը հոտել է։ Ապացույցը շրջակա միջավայրի նախկին փոխնախարարի տեղադրած արբանյակային այս պատկերն է, համացանցում տարածվող լուսանկարները ահազանգերը, թե էլ ինչ կապուտաչա, Սևանը կանաչել է անաբենա ցեղատեսակի ջրիմուռների պատճառով։ Խոսքը այս ջրիմուռների մասին է։ Անաբենա կապտականա ջրիմուռների ցեղը տարածված է ամենուրեք, բնակվում է քաղցրահամ և աղի ջրերի պլանկտոնում, ջրամբարների ափերին, հողում, առաջացնում է լորզնային կամ փառանման գաղութներ, ազատ լողում է ջրում, որոշ տեսակներ զանգվածային բազմացման ժամանակ առաջացնում են ջրի ծաղկում։ Տևում է մինչև օգոստոսի կեսերը, իրեն բնական պրոցեսներով սկսվում է ինտենսիվ փուլը և այնուհետև քայքայման շրջանը և պրոցեսը վերանում է։ Իդեպ այս տարի Սևանին կանաչ գույն տվող ջրիմուռները լճում մի փոքր ուշ են հայտնվել, շոքը նշանակություն ունի նպաստող հանգամանք է։ Ծաղման պրոցեսը կտևի մինչև մոտ 2-3 շաբաթ և օգոստոսի կեսերին 20-ի մոտերքը կունենանք դրա բաց հետևանքների նվազեցումը։ Կնվազի, բայց խնդիրն ամբողջությամբ չի վերանա, հենց մասնագետներից ես լսում, Սևանա լիճը եկող տարի էլ կծաղկի, քանի որ դրան նպաստող հանգամանքները վերացված չեն։ Ամենաառաջնահերթ խնդիրը կոնկրետ այս պահին կեղտաջրերի կանխարգելումն է, որի արդյունքում և այս բացական երևույթների դրսևորումը հիմնականում լինում են։ Սրա մասին խոսում են արդեն տարիներ շարունակ, անցյալ ամռանը շրջակա միջավայրի նախարարությունը պնդում էր, որ սկսել է աշխատել, ուստի հարցը տրամաբանական է, 1 տարի անց խնդիրը կարգավորման գործնական փուլ գոնե մտել է, ինչ նորություն կա մաքրման կենսաբանական կայան ունենալու մասով։ Կարծման աշխատանքները, եթե ընդհանուր ոսկերը։ Դեռևս նախագծան նախաշխային հաստատությունների կազմման, ես ասացի, կեղտաջրերի կենսաբանական մաքրման կայանի մասով քննարկում են նախաշխային փաստաթղթերի կազմումն է դրված այս տարվա միջոցառումների ծրագրում, որպեսզի հասկանան ամբողջ ծավալը, ֆինանսավորման ծավալը և աշխատանքները նպատակային և ճիշտ իրականացվեն։
Ասում են լավ արդյունքի համար ճիշտ պլանավորում է պետք, ուստի շարունակում են պլանավորել։ Արդյունքում լիճ լցվող աղբի մասով պատկերն անփոփոխ է։ Հարակից առնվազն 3 խոշոր քաղաքների կեղտաջրերը հենց Սևան են լցվում։ Տեխնիկական մաքրման կայանները միայն խոշոր աղբն են հեռացնում, թեև խոշոր աղբի պակաս էլ առանձնապես չկա։ Հանգստացողներից մինչև տարածքի բնակիչներ, եթե ոչ Սևան, ապա լիճ լցվող գետեր են կենցաղային աղբ լցնում։ Ջուրը կտանի արտահայտությունը հայտնիներից է, իսկ ջուրը ուր է տանում, իհարկե Սևան։ Գումարած հարակից այգիներում ու ցանքատարածություններում կիրառված պարտանյութերը, որոնք լիճ են լցվում անձրևաջրերի միջոցով, իսկ ձկնորսական ցանցերը, քանի որ մամրոտած ցանցերով ձուկ որսալը դժվար է, ձկնորսները, որպեսզի ամեն անգամ նոր ցանց չգնեն, ժավելով ցանցերը հենց լճում լվանում են ու գործի անցնում։ Լրատվամիջոցներից մեկը ժամանակին այդ մասով այսպիսի հաշվարկ է արել. Օրական 500 ձկնորսական նավակ ջրում ձուկ է որսալու և 2 լիտր ժավել օգտագործելու դեպքում Սևանա լիճ կլցվի ոչ ավել, ոչ պակաս 1 տոննա ժավել։ Կարող է սա լինել ջրի ծախման պատճառ։ Աղտոտիչների մասով սա էլ ամբողջը չէ, պաշտոնապես չի ապացուցվել, բայց չի էլ հերքվել, որ լճում իշխան բուծելու համար տեղադրված ցանցավանդակները ֆոսֆորի քանակությունը մեծ ծավալներով են ավելացնում, ի վերջո լցված կերն ամբողջությամբ չի սպառվում, գոնե ձկան ու խեցգետնի պաշարները մեծ լինեին, որ դրանց որսի միջոցով կենսաբանական նյութերը լճից հանեին, գոնե լճի սանիտար համարվող խեցգետնի տխուր պաշարների մասին թերևս ավելորդ է խոսել, մեկ անգամ չի ասվել, Գերորսի արդյունքում պոպուլացիայի գոյությունը վտանգված է։ Այս տարի բաց է թողնվել արդեն անցած շաբաթ շուրջ 300 000 Սևանի իշխանի մանրաձուկ։ Մեկնարկել են նաև Սևանի գողակի վերականգնման ծրագիրը։ Սիգի փորձնական որս թույլատրելու մասին է խոսվում։ 2019-ից 21 թվականների ընթացքում 750 հեկտար ջրածածկ տարածք մաքրելու, մոտ 150-ն է դեռ արված, 1724 շենք շինությունը սպասում են ապամոնտաժման։ Մաքրելն անհրաժեշտ պայման է, որ Սևանը շնչի, լճի էկոհամակարգը կվերականգնվի, երբ ջրի մակարդակը բարձրացվի։ 2020 թվականի հուլիսի 21-ին լճի մակարդակը կազմել է 1978 մետր, որը նախորդ տարվա նույն օրվա համեմատությամբ ցածր է 3 սանտիմետրով։ Անհրաժեշտ է ևս 6 մետրով բարձրացնել։ Հիմա անգամ ասվում է, որ այդ 6 մետրն էլ կարող է բավարար չլինել լիճի հավասարակշռության բերելու համար։ Երբ Սևանը ժամանակին 18 մետրով իջեցրել են, այսպես կոչված ֆիլտր շերտն են կորցրել։ Պատկերացնենք մի բաժակի մեջ լցված է ջուր, որը ունի 2 շերտ, ներքևի շերտը, որտեղ կան տեսանելի աղտոտվածություն, մասնիկներ, քիմիական անուններով չթվարկեմ դրան, այդ շերտը չի խառնվում բաժակի ամբողջ շրջանառության մեջ, և մենք կարողանում ենք պահել վերևի շերտերում որոշակի էկոհավասարակշռություն, այսինքն լավ ջրի որակ, տեսաբանական նորմալ հավասարակշռական պրոցեսներ։ Շրջակա միջավայրի նախարարությունից վստահեցնում են, որ աշխատում են խնդիրները լուծելու ուղղությամբ, այսինքն էլի սպասել է պետք, բայց մինչև այդ նաև այն մասին, թե ինչպես են կապտականաշ ջրիմուռները վնասում մարդուն ու նրա միջավայրին։ Ջրիմուռները արտադրում են նյութեր, որոնք թունավոր են ձկների և ջրլող թռչունների համար, իսկ որոշ տեսակներ յուրացնում են օդի ազատ ազոտը։ Մարդկանց թունավորումը կարող է տեղի ունենալ ինչպես տոքսիներ պարունակող ջրի հետ շփման, այնպես էլ այն կուլ տալու դեպքում։ Ալերգիաներից մինչև նյարդային համակարգի խաթարումներ մասնագետներն են վտանգների մասին ասում, խոսքը միայն քաղցրահամ ջրի պաշար, էնդեմիկ ձկնատեսակներ, սիգու խեցգետին կորցնելու մասին չէ, այսինքն Սևանի պարագայում ուղղակի մեկ լիճ ավել կամ պակաս ունենալու հարց չէ, խնդիրն ավելի գլոբալ է։ Այժմ այսքանը կհանդիպենք ժամը 22-ին։